Կառավարության ուղված մեր 18 էջանոց փաստաթուղթը կրում է համակարգված համատարած կոռուպցիա վերնագիրը։ Մեր ուսումնասիրությունը, որը հիմնված է միջազգային այնպիսի հեղինակավոր կազմակերպությունների ուսումնասիրությունների վրա, ինչպիսիք են Համաշխարհային բանկը, միջազգային արդյունային հիմնադրամը, KPMG-ն, Gallup International, Transparency International, Police Forum Armenia կազմակերպությունները, ինչպես նաև սեփական վերլուծությունների վրա ցույց են տալիս, որ Հայաստանում կոռուպցիան համակարգային է եւ կազմում է մի բուրգ, որի գագաթը բարձրագույն պետական պաշտոններ զբաղեցնող անձինք է։ Փորձեմ հակիրճ ներկայացնել Հայաստանի այդ համակարգային կոռուպցիային վերաբերող եւ հարցապնդման մեջ արձանագրած իրողությունները եւ փաստերը։ Առաջին, համաձայն այդ գնահատականների, կառավարությունը պատշաճ կերպով չի հարկում իր բարեկամներին, օլիգարխներին եւ մեծ բիզնեսներ ունեցող բարձրաստիճան պաշտոնյաներին, փոխարենը հետապնդում են մնացած գործարարներին լրացուցիչ տուրքերով, հարկային կանխավճարներով եւ կաշառքներով, ինչի հետևանքով պետական բյուջեի վնասները գնահատվում են առնվազն 1.7-1.8 միլիարդ ամերիկյան դոլար տարեկան։ Վերլուծության մանրամասները ներկայացված են գրավոր հարցապնդման մեջ եւ հիմնված են հարկեր ՀՆԱ հարաբերակցության վերլուծությունների վրա։ Երկրորդ, հավաքված բյուջեի այսպես կոչված ծախսային մասի թալանը գնահատվում է մոտ 750 միլիոն ԱՄՆ դոլար, ինչը բավականին մոտ է վերահսկիչ պալատի 2010 թվականի զեկույցում ներկայացված եւ պատահական ընտրանքով ստուգման արդյունքում հայտնաբերված չարաշահումների ծավալին, որը համաձայն մեր հարաբերակված հաշվարկի կազմում էր առնվազն 500 միլիոն ամերիկյան դոլար տարեկան։ Հանրային միջոցների թալանի հանրագումարը այսպիսով կարելի է գնահատել առնվազն 2.5 միլիարդ ամերիկյան դոլար տարեկան։ Երրորդ, հարցապնդման երրորդ հարցադրումը վերաբերվում է այն հրապարակումներին, համաձայն որոնց Տիգրան Սարգսյանը, Վլիսպերա Holdings Limited եւ ABS Global Limited ընկերությունների միջոցով ստացել է 1.667.000 ԱՄՆ դոլարի անձնական օգուտ։ Չորրորդ, Արմավիա ընկերությունը, օգտվելով կառավարության հովանավորությունից, տարիներ շարունակ չի կատարել իր հարկային պարտավորությունները, մինչդեռ իշխանությունը պարտավոր էր միջոցներ ձեռնարկել, որ համաձայն քրեական օրենսգրքի 205 հոդվացի 2-րդ մասի հարուցվեր քրեական գործ առանձնապես խոշոր չափերի հարկերից, դուրքերից եւ այլ վճարներից չարամտորեն խուսափելու համար։ Պատկան մարմինների հանցավոր անգործության պատճառով բյուջեն չի ստացել 7 միլիարդ 35 միլիոն 703 հազար դրամ։ 5-րդ, հարցապնդման մյուս մասը վերաբերում է պետական գնումների ոլորտին։ Չեմ ցանկանում հոգնեցնել հարգելի պատգամավորներին այս բաժնում ներկայացված հարցադրումներով, որովհետև դրանք բազմիցս ներկայացվել են ձեր ուշադրությանը։ Նշեմ միայն, որ դրանք վերաբերում են և պետական գնումների ոլորտում համակարգային կոռուպցիայի մասին վերահսկիչ պալատի եզրակացություններին, և Transparency International հակակոռուպցիոն միջազգային կազմակերպության բացահայտված մեկ անձից գնումների պրակտիկայի խորացմանը, և պետական բյուջեի միջոցներով իր հիմնադրած ընկերությունից դատական ակտերի հարկադիր կատարման պետի կողմից ավտոմեքենաների անզուգական գնումը, դիզվարելիքի սուբսիդիայի ոչ մրցակցային տրամադրումը մենաշնորհային դիրքեր ունեցող ֆլեշ ընկերությանը եւ այլն եւ այլն։ 6-րդ, կառավարությունը տրամադրել է մասնավոր առողջապահական ապահովագրական ընկերություններին մոտ 10 միլիարդ դրամ գումար պետական պաշտոնյաների ապահովագրման նպատակով։ Այդ 10 միլիարդը ստանալով ընկերությունները ստացել են 6 միլիարդի գերշահույթ մի պարագայում, երբ կառավարությունը կարող էր հեշտությամբ հաշվարկել եւ կանխել նման գերշահույթների առաջացումը։ Մյուս հարցադրումը կապված է ավտոկայանատեղերի, արագաչափերի եւ տեսագրող սարքերի տեղադրման հետ, մասնավոր ընկերությունների միջոցով, որոնք ստանում են տուգանքներից առաջացած գումարի 70%-ը, կապված են բարձրագույն իշխանավորների հետ եւ ստանում են գերշահույթներ։ Եվ այսպես մենք հրապարակել ենք 7 բարձրագույն պաշտոնյայի ցուցակ, որոնց պաշտոնապես հայտարարագրված հարստությունը ակնհայտ անհամապատասխանության մեջ է գտնվում իրենց կողմից հայտարարագրված պաշտոնական եկամուտների հետ։ Մեր հարցը կառավարությանը եղել է հետևյալը. ինչու սույն հարցապնդման մեջ արձանագրված համակարգային կոռուպցիայի ընդհանական պատկերը եւ մեջբերված առանձին դեպքերը չեն դարձել կառավարության քննարկման առարկա եւ ինչու որևէ քայլ չի ձեռնարկվել մեղավորներին պատժելու ուղղությամբ։